Ողջույն, Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն են, ձեզ հետ է Թագուհի Մանուկյանը։ Փյունիկը սեփական հարկի տակ ոչ ոքի է խաղացել Կլյուժի հետ։ Հուլիսի 5-ին Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական մարզադաշտում տեղի է ունեցել Չեմպիոնների լիգայի որակավորման առաջին փուլի Փյունիկ-Կլյուժ հանդիպումը։ Թիմերի միջև առաջին հանդիպումն ավարտվել է գոլազուրկ ոչ ոքիով։ Պատասխան հանդիպումը կկայանա հուլիսի 13-ին և կմեկնարկի Երևանի ժամանակով ժամը 22:30-ին։ Փոքր երկրների Եվրոպայի առաջնությունում հաղթած Հայաստանի բասկետբոլի հավաքականի գլխավոր մարզիչ Ռեքս Կալամյանը կիսվել է տպավորություններով։ Շատ ուրախ և գոհ եմ թիմի խաղից։ Այս ընթացքում համառ պայքար ենք մղել և ցույց տվել հայկական ոգու ուժը։ Կարծում եմ, որ մենք հայերս, չնայած բազմաթիվ փորձությունների, շարունակում ենք մնալ կանգուն։ Եզրափակիչ հանդիպման և ընդհանրապես ողջ մրցաշարի ընթացքում թիմը ցույց տվեց դա։ Նրանք խաղացին համառորեն, խաղացին միմյանց համար և ես իրապես ուրախ եմ նրանց համար։ Եզրափակիչ հանդիպումը բարձրացվեց, մալթային հաջողվեց խաղի հենց սկզբում բավականին առաջ անցնել, ինչը առաջացրեց դահլիճում ներկա գտնվող մեծաթիվ մալթացի երկրպագուների ցնցությունը։ Չնայած այդ մեծ աջակցությանը, մեր թիմը կարողացավ վերագտնել իր խաղը և ոչ միայն հավասարեցնել, այլ նաև առաջ անցնել հաշվի մեջ, ինչը այդքան էլ հեշտ չէր։ Թիմը չհանձնվեց և բնավորություն ցույց տվեց։ Ես շատ հպարտ եմ նրանց խաղով։ Ճիշտ է, խաղի սկզբում արդյունքները գոհացուցիչ չէին, բայց կարևորն այն է, որ խաղն ավարտեցինք հիասքանչ և հասանք մեր նպատակին։ Հույս ունեմ, որ ապագայում կկարողանամ շարունակել աշխատանքն այս թիմի հետ և կնպաստեմ բասկետբոլի զարգացմանը Հայաստանում։ Ես այստեղ եմ և ցանկանում եմ օգնել։ Չգիտեմ, ինչպես կստացվի հետագայում, բայց շատ ոգևորված եմ հայկական բասկետբոլի ապագայի հեռանկարով, ասել է Ռեքս Կալամյանը։ Հիշեցնենք, որ Հայաստանի ազգային հավաքականը փոքր երկրների Եվրոպայի առաջնության եզրափակիչում 84-68 հաշվով հաղթել էր Մալթայի հավաքականին և դարձել մրցաշարի հաղթող։ Մինչև այդ Հայաստանն առավելության էր հասել Ջիբրալթարի, Սան Մարինոյի և Անդորայի հետ կայացած խաղերում։ Նախատեսվում է մեծ թվով վիրահայ երիտասարդների մասնակցությունը համահայկական 8-րդ խաղերի։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահ Իշխան Զաքարյան հանդիպել է ՀԽՀԿ գործկոմի անդամ Վրաստանի ներկայացուցիչ Վան Բայբութի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկել են համահայկական ամառային 8-րդ խաղերի կազմակերպման ու անցկացման ուղղված հարցեր, ինչպես նաև Վրաստանի հայաշատ քաղաքների համահայկական խաղերին մասնակցության հետ կապված խնդիրներ։ Ըստ նախնական պայմանավորվածությունների նախատեսվում է մեծ թվով վիրահայ երիտասարդների մասնակցությունը համահայկական ամառային 8-րդ խաղերին։ Համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի նախագահի հաջորդ հանդիպումները լինելու են միջին ասիական երկրներում։ Այսօր այսքանը, շնորհակալություն Արարատ Նյուզի ուղիղ եթերում սպորտային լուրերն է, ձեզ հետ էր Թագուհի Մանուկյանը, կհանդիպենք։